Բարև ձեզ, հարգելի հեռուստատիտողներ, Պարա TV այսօրվա հյուրը միջազգայնագետ Սուրեն Սարգսյանն է։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Բարև ձեզ։ Պարոն Սարգսյան, անդրադառնանք հայ-թուրքական հարաբերություններին, որոնց մասին վերջին շրջանում Հայաստանի իշխանությունները շատ են խոսում, մասնավորապես դրանց բարելավման, լավացման մասին, և փորձում են անգամ պատճառներ գտնել, որպեսզի բացվի հայ-թուրքական սահմանը։ Ինչպես կգնահատեք հայ-թուրքական հարաբերությունները, մասնավորապես Արցախյան երկրորդ պատերազմից հետո Հայաստանից և Թուրքիայից եկող ազդակները ինչի մասին են խոսում։ Դենախ սկսենք նրանից, որ պետք է հասկանալ, թե ինչպեսի հեռանկար ունեն հայ-թուրքական հարաբերությունները, ինչպեսի սցենարներ կան և ինչ հիմքերի վրա պետք է դրվեն այդ հարաբերությունների սկիզբը, ինչի հիմքեր պետք է դրանց համար լինեն։ Երկու հնարավոր տարբերակ կա հայ-թուրքական հարաբերությունների համար։ Առաջինը դա հարաբերությունների կարգավորումն է առանցնախապայմանների, որը մեր քաղաքական օրակարգում եղել է վերջին 30 տարիների ընթացքում մոտավորապես։ Եվ երկրորդ ուղղությունը դա, այսպես ասենք, հաշտեցումն է, որը, որ կարծես թե թուրքական օրակարգ է և առավելապես թուրքական կողմի նախաձեռնությամբ է այս հաշտեցման պրոցեսը ընթանում կամ փորձեր են արվել, որպեսզի հաշտեցման պրոցես լինի։ Ինչու՞ են սրանց տարբերությունները, եթե հաշտեցում, ապա նշանակում է մոռանալ անցյալը, մոռանալ այն պրոբլեմները, որոնք եղել են, մոռանալ ցեղասպանությունը, արտաքին քաղաքական օրակարգից հանել ցեղասպանությունը, և սա աստեղության նշանակում է նաև սեպխրել Հայաստանի և Սփյուռքի միջև։ Սա առաջին, այսպես ասենք, ուղությունն է։ Երկրորդ ուղությունը, որը որ հարաբերությունների կարգավորումն է, դա այն է, որ կողմերը պետք է առանց նախապայմանների հարաբերությունները կարգավորեն, դիվանագիտական հարաբերություններ հաստատեն, սահմանները բացեն և սկսեն ապրել հարևաններին բնորոշ հարաբերություններով, իսկ խնդիրները բնականաբար ընթացքում արդեն կարող են լուծվել։ Սա է երկու հնարավոր սցենար հայ-թուրքական հարաբերությունների զարգացման համար, և ըստ էության մենք այսօր գործում ենք մի իրավիճակի հետ, որ առաջ ենք շարժվում, կարծես թե հենց հաշտեցման ճանապարհով։ Մեր անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարում է, որ պետք է շտկել մեր քաղաքականությունը, այսինքն բարելավել, շտկել նշանակում բարելավել այս կոնտեքստում հարաբերությունները Թուրքիայի հետ։ Սա վտանգավոր է, վտանգավոր հետևանքներ կարող է ունենալ, որովհետև եթե մինչ պատերազմը ասում են, լավ, դե Թուրքիան 100 տարի առաջվա Թուրքիան չէ, ապա մենք այսօր գործում ենք մի պետության հետ, որ ընդհանրապես 6 ամիս առաջ մեր դեմ պատերազմում էր, և բացի բաց էր պատերազմում, ադրբեջանական գլխավոր շտաբում նստած էին թուրք գեներալները, հակաօդային պաշտպանություն, չգիտեմ, այլ ոլորտներում թուրքական գեներալների առկայությունը կար, թուրքական զենքն ու զինամթերքը կար, տեխնիկան կար, զինծառայողներ կային։ Այսինքն ակնհայտ է, որ Թուրքիան մեզ ընկալում է որպես թշնամի։ Դու կարող ես նրան չընդունել որպես թշնամի, բայց նա քեզ շարունակելու է ընդունել որպես թշնամի։ Սա է ողջ իրողությունը, և այս օրակարգը, թուրքական օրակարգը, կարծես թե առաջ են մղում թուրքերը, ադրբեջանցիները և արդեն Հայաստանի իշխանությունները։ Հաշվի առնելով Թուրքիայի նկարտումները, որի Թուրքիայի նախագահը միտք ունի հասնել նրան, ինչ-ինչ են հասել իր նախնիները, և այս պարագայում ձեր նշած տարբերակներից, հա, բարելավել և երկրորդ տարբերակը հաշտեցում և հարաբերությունների կարգավորում, դրանցից ո՞րն է ավելի իրատեսական, հա, Թուրքիայի համար բնականաբար ավելի ցանկալի է, հետևաբար հիմա ավելի իրատեսական է թվում այդ հաշտեցումը, որովհետև թուրքերը ինչ նախապայման դնեն մեր իշխանությունների առջև, ես կարծում եմ, մեր իշխանությունները գլուխները կախ ցանկացած նախապայման իրականացնելու են։ Դրա համար ես կարծում եմ, Թուրքիան հինց հիմա հենց գնում է այդ ճանապարհով, հաշտեցման ճանապարհով, կարմիր գծեր քաշելով անցյալի, ներկայի և ապագայի միջև, այսպես ասենք, կտրելով Հայաստանի օրգանական կապը նաև այս առումով Սփյուռքի հետ, սեփխրելով Սփյուռքի և Հայաստանի միջև, ցեղասպանության հարցը վերջնականապես լուծել, մնացած բոլոր դրանից բխող հետևանքներով հանդերձ։ Իսկ ինչով է պայմանավորված Թուրքիայից, ճիշտ է, բացասական մեսիջներ են գալիս, բայց տեսանք, որ գլխավոր շտաբի հայտարարությունից հետո կարծես թե, այսպես ասած, դրական մեսիջներ եկան, որ իրենք մտահոգ են Հայաստանի ներքին քաղաքական կյանքով, և ուզում են, որպեսզի, ցանկանում են, որպեսզի ամեն ինչ կարգավորվի քաղաքական ճանապարհով։ Սա ինչ էր նշանակում, հա, Թուրքիայի կողմից։ Այս մի քանի կարևոր բաներ են իրականում սրա մեջ ամփոփված, այս մեսիջի Թուրքերը մշտապես վախեցել են ռազմական հեղափոխություններից, հեղաշրջումներից, որտեղ իրենց երկրում սա պարբերական բնույթ է կրել, և բնականաբար հիմա էլ այդ վախը կա, սա առաջին, և երկրորդը բնականաբար Հայաստանում կան իշխանություններ, որոնք ի տարբերություն նախորդ իշխանությունների սկզբունքային դիրքորոշում չունեն Թուրքիայի նկատմամբ, այսինքն Թուրքիան կարողանում է իր քաղաքականությունը մղել մինչև առաջ, մինչև վերջ, ցանկացած ուղղությամբ, ցանկացած ձևով, ցանկացած սկզբունքներով, և Հայաստանի իշխանություններն է պատրաստ են ընդունել Թուրքիայի ցանկացած ասացը։
Այսինքն հիմա Թուրքիայի համար ձեռնտու են Հայաստանի այս իշխանությունները, որովհետև իրենք կարող են իրենց օրակարգային հարցերը մեր իշխանությունների աջակցությամբ մղել դեպի առաջ։ Սա է թուրքական այդ հայտարարության հիմնական նպատակը։ Եվ վերջապես, եթե Թուրքիերը խոսում են հարաբերությունների կարգավորման մասին, միշտ պետք է հաշվի առնել, որ իրենք ի նկատի չունեն հարաբերությունների կարգավորում առանց նախապայմանների, իրենք իրենց օրակարգով են ցանկանալու մեր այդ հարաբերություններ կարգավորել, այսինքն գնալ հաշտեսման ճանապարհով։ Իսկ Թուրքիայի նախագահ նաև հայտարարեց, որ Ադրբեջանի ժողովրդի, եղբայրական ժողովրդի հետ հավասար նրանք չեն մոռացել 30 տարի առաջ կատարված, այսինքն նկատի ունենալով առաջին Արցախյան պատերազմը, դրա հետևանքները եւ արդյունքը, նշում է, այսինքն հետևություն է կանոն նրա ասածից, որ դեռ ամեն ինչ վերջացած չէ եւ նրանք նպատակներ ունեն Հայաստանի հետ կապված։ Ինչո՞ւմն է խնդիրը, որ Հայաստանի իշխանությունները այս ամենից հետո խուսափում են թշնամի անվանել Թուրքիային, արդյոք պարտվածի հոգեբանությունն է։ Իհարկե, վախ, պարտվածի հոգեբանություն, սրանք ամենակարևոր առաջնահերթությունները, նաև համոզմունք, որ եթե մենք խնդիրները, եթե մենք Արցախը հանձնենք, մենք այլևս խնդիրներ չենք ունենալ մեր հարևանների հետ, սա է, չէ՞, ամբողջ կոնսեպտը։ Հիմա երկրորդ կարևոր պահը, որի մասին պետք է խոսել, դա այն է, որ Թուրքիան ըստ էության պատճառ չունի Հայաստանի հետ հարաբերություններ չհաստատելու, որովհետև Արցախի հարցը լուծվել է ըստ իրենց, չէ՞, Ալիևը ասում է, չէ՞, Արցախի հարցը լուծվել է, այսինքն Արցախը որպես նախապայման չեն կարող դնել, այսինքն ասեն Արցախը վերադարձրեք, նոր հարաբերություններ հաստատենք, եւ երկրորդը ցեղասպանության մասին մեր իշխանությունները չեն խոսում։ Այսինքն մենք ունենք նաեւ մի իրավիճակ, երբ Հայաստանի իշխանությունները ցեղասպանության վերաբերյալ որևէ բան չեն խոսում, չեն ասում, չեն հայտարարում, ինչ որ փակ կեցված կա, չէ՞, արտաքին քաղաքականություն չկա, արտաքին քաղաքականության մեջ ցեղասպանության ճանաչում չկա, երբ է վերջի անգամ վարչապետից լսել ցեղասպանության մասին ինչ որ բաներ խոսին։ Ես բանը ես շատ վաղուց չեմ հիշում, որ ինքը ցեղասպանության մասին խոսի։ Այնպես որ այս երկու նախապայմաններն էլ ըստ էության բավարարել են այս իշխանությունները, եւ սա նշանակում է, որ Թուրքիան ստիպված է լինել ինչ-որ մի պահի բացել սահմանները, բայց Թուրքիան էլ հասկանում է, որ եթե այսօր այս իշխանությունները կան, վաղ էլ իշխանություններ են գալու եւ մի գուցե իրավիճակ փոխվի, դրա համար եկեք մաքսիմումը պոկենք, գնանք հաշտեսման ճանապարհով, հաշտվենք հայերի հետ, որպեսզի հայերը ընդունեն հանրորեն, որ մոռանում ենք անցյալը, խաչենք քաշում ցեղասպանության միջազգային ճանաչման վրա, հանում ենք ցեղասպանության միջազգային ճանաչումը մեր արտաքին քաղաքական օրակարգից եւ այս տեմպով էլ շարժվում ենք առաջ։ Իսկ միայն ցեղասպանության ճանաչման մասին մոռանալը կստիպի Թուրքիային բացել սահման, թե այլ Գիտեք, ընդհանրապես թուրքական նախապայմանները շատ են եղել։ Թուրքիան օրինակ նախապայմանը 90-ականների սկզբին դրել Հայաստանի առջև, Հայաստանի զինանշանի վրայից հանել Արարատ Սարը, այդ պատկերը հանել։ Բացի դրանից Թուրքիան նախապայմանը դրել անկախության հրճակագիրը խմբագրել, որովհետև անկախության հրճակագրում հստակ նշվում է արևմտյան եւ արևելյան Հայաստան, չէ՞, եզրույթները հստակ կան։ Իհարկե տարածքային որևէ պահանջ Թուրքիայի նկատմամբ, որպես այդպեսի ունենք, մենք ձևավորած որևէ հիմնարար փաստաթղթի մեջ, բայց ամենայն դեպս Թուրքիան անհանգստացած է նաև անկախության հարչակագրով, որակելով այն որպես տարածքային պահանջ Թուրքիայի նկատմամբ։ Սա նույնպես կարևոր է, եւ ցենց մանր նախապայմաններ շատ կան, իրականում շատ-շատ են նման մանր նախապայմաններ եղել, եւ այդ նախապայմանները պետք է ինչ-որ ձևով բավարարել, եւ կարծես է այս իշխանությունները պատրաստ են բավարարել բոլոր նախապայմանները։ Իսկ որևէ հիմնավոր նշաններ տեսնում եք, որ Թուրքիայի եւ Հայաստանի միջև ներքին Թուրքիայի եւ Հայաստանի իշխանությունների ներկայիս միջև ներքին պայմանավորվածություններ կամ ինչ-որ գործընթաց է տեղի ունենում։ Ես չեմ բացառում, որ կա այսպես կոչված second track diplomacy, այդ երևույթը երկրորդային հարթակի դիվանագիտություն, երևի այսպես է ճիշտ թարգմանել, այսինքն երբ որ դիվանագիտությունը ընդանում ոչ թե գործող իշխանությունների, այլ մի կողմից նախկին պաշտոնյաների միջև, ենթադրենք, կամ ժողովրդի ինչ-որ առանձին հատվածների, կամ չգիտես այլ ուրեմն մակարդակներում, բայց սա ոչ թե պաշտոնական շփում, այլ ոչ պաշտոնական շփում, որը ինչ-որ ձևով ամփոփվում է արդեն պաշտոնական process-ի մեջ, երբ որ հաստում են ընդհանուր հայտարարի։ Ես չեմ բացառում, որ կա second track, այսպես կոչված diplomacy-ն, եւ այդ ուղղությամբ հայ-թուրքական process-ը մե դեպի առաջ, որը բնականաբար արտգործնախարարը դրա մասին տեղեկել չէր լինի, որտեվ դա իր գործունեության ոլորտը չէ, ինքը ուղղակի ասեց, որ չկա, չէ, նման բան հայ-թուրքական գործընթաց չկա։ Սա էր ասում, անվտանգության խորհրդի քարտուղարն էլ ասեց, որ չկա պաշտոնական որևէ process, այսինքն ոչ պաշտոնական process կարող է լինել, որը վերջում սովորաբար նման դեպքերում պաշտոնականացվում է եւ դառնում է պաշտոնական։ Հետո մի կարևոր առանձնահատկություն էլ, որ պետք է հաշվի առնել, մոտենում է ապրիլի 24-ը եւ մենք գործունենք նոր վարչակազմի հետ միացյալ նահանգների, եւ այս վարչակազմի իմ խորին համոզմամբ շատ մոտ է կանգնած ցեղասպանության ճանաչման։ Իհարկե չեմ կարող պնդել, որ ճանաչելու է ցեղասպանությունը կամ այդ ուղերձում օգտագործելու է ցեղասպանություն եզրույթը, բայց ես կարող եմ պնդել, որ որևէ վարչակազմ ամերիկյան երբևէ այսքան մոտ կանգնած չի եղել ցեղասպանության ճանաչմանը ոնց որ այսօր։
տարբերություն կա նախորդ տարիների եւ այս տարվա հայտարարության, հա, Ամերիկայի նախագահի կողմից, որ հենց հավանականությունը մեծա, որ հենց այս տարի կճանաչի։ Գալիս են տարբեր մեսեջներ, ապրիլի 24-ին ընթարած, տարբեր մեսեջներ են գալիս Սպիտակ տանից, տարբեր մեսեջներ են գալիս Ջո Բայդենի քաղաքական շրջապատից, առ այն, որ կա միտում, որ Բայդենը ցեղասպանություն եզրույթը կօգտագործի։ Թե ինչպես կօգտագործի, դա իհարկե նույնպես քննարկման առարկա է, որովհետև տեքստում միգուցե ինքը հղում կտա կոնգրեսի երկու պալատների, սենատի եւ ներկայացուցիչների պալատի նախորդ տարվա, այսինքն 19 թվականի կողմից 19 թվականին ընդունված երկու բանաձևերին, որտեղ որ հստակ genocide եզրույթը, այսինքն ցեղասպանություն եզրույթը օգտագործված է, այսինքն սա հնարավոր սցենարներից մեկն է։ Համենայն դեպս մեր համայնքը ակտիվ աշխատում է, Հայդատի գրասենյակը ակտիվ աշխատում է, լոբիստները ակտիվ շատ աշխատում են, տեսնենք թե ինչի կհասնենք։ Իսկ եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները ճանաչի ցեղասպանությունը, ինչպիսի իրավիճակ կստեղծվի Հարավային Կովկասում և մասնավորապես Թուրքիայի կողմից մեր նկատմամբ ինչպիսի քայլեր կձեռնարկվեն ոտնձգություններ մի։ Դե գիտեք, մի քիչ եթե ավելի գլոբալ նայենք հարցին, ցեղասպանության ճանաչման վերաբերյալ խոստումը Ջո Բայդենը չի տվել Հայաստանի Հանրապետությանը։ Ջո Բայդենը այդ խոստումը տվել է իր պետության քաղաքացիներին, ովքեր էթնիկ հայ են, այսինքն համայնքին, հայ համայնքին է տվել։ Հիմա ինչ ոտնձգություն պետք է Թուրքիան անի Հայաստանի դեմ, եթե Միացյալ Նահանգների նախագահը ճանաչում է ցեղասպանությունը։ Սա առաջին, եւ բնականաբար լավագույն լեգիտիմ առիթը Թուրքիա համար, որպեսզի խուսափի ցեղասպանության ճանաչումից, դա հայ-թուրքական բանակցություններ սկսելն է, կամ գոնե իմիտացիա ձևավորելն է, որ կա հայ-թուրքական բանակցություն։ Եվ ես վերջի հայտարարությունները, որոնք մեր կողմից հնչում են, օրինակ անվտանգության խորհրդի հայտարարությունը, անվտանգության խորհրդի քարտուղարի հայտարարությունը, օրինակ նույն վարշավայի հայտարարությունը, առայն որ ճշտամիներ պետք չէ ունենալ, օրինակ այն հանգամանքը, որ Լիլիթ Մակունցը նշանակվում է դեսպան Վաշինգտոնում, պատգամավորներից մի քանիսի գրառումները, որ պետք է ճշտամիներ չունենալ այլևս եւ այլն։ Այս ամենը խոսում է նրա մասին, որ Հայաստանը կարծես թե այդ թուրքական օրակարգով շարժվում է առաջ։ Ցեղասպանության ճանաչումը ինչ կտա Հայաստանին ընդհանրապես։ Մեզ պետք է տեսեք, բնականաբար հիմա մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ ցեղասպանության եզրույթը օգտագործվելու է Միացյալ Նահանգների նախագահի կողմից, հնարավոր է որ օգտագործվի ԱՄՆ նախագահի կողմից, սա իհարկե ճանաչման ամենակարևոր հանգրվանն է, որին ձգտում է ամերիկյան համայնքը, ամերիկա հայ համայնքը։ Սա առաջին։ Բացի նրանից, որ սա քաղաքական եւ իրավական հստակ գնահատական են դեպքերին, որոնք տեղի են ունեցել, այսինքն հանցագործությունը պետք է հանցագործություն կոչվի, ցեղասպանությունը ցեղասպանություն, սպանությունը սպանություն, այսինքն սա հստակ է։ Բացի քաղաքական եւ իրավական հստակ գնահատականներից, բացի այդ բարոյական հատվածից, արդարության վերականգնումից, նաեւ մի կարևոր բան էլ կա, որ մենք վերջապես Վաշինգտոնում կհասնենք շատ կարևոր մի բանի, ձեռք կբերենք մի կարևոր բան, այսինքն ցեղասպանության ճանաչում նախագահի մակարդակով, որից հետո մեր ամբողջ ռեսուրսը Միացյալ Նահանգներում մենք կարողանանք ուղղել այլ process-ների վրա։ Այսինքն, այլ չենք ծախսի ամբողջ ռեսուրսը, ժամանակը եւ այլ հնարավորություններ ցեղասպանության ճանաչման վրա, որտեղ փաստը արդեն տեղի ունենա, այլ կարող ենք այդ ամբողջ ռեսուրսը դնել Արցախին օգնություն տրամադրելու համար։ Կարող ենք ներդնել այդ ռեսուրսը, որպեսզի Միացյալ Նահանգները ուղիղ օգնություն տրամադրի Արցախին, Հայաստանին, ինչու՞ չէ, նաև ճանաչի Արցախի անկախությունը, այսինքն մենք այդ ցիկլը կփակենք եւ նոր օրակարգ կձևավորենք ունենալով արդեն ճանաչված ցեղասպանություն։ Իսկ ըստ ձեզ ներկա պահին երկրորդ Արցախյան երկրորդ պատերազմից հետո արդյոք միակ գործիքն է մնացել մեզ ցեղասպանությունը որպես ճնշում, այսպես ասած, Թուրքիայի վրա։ Մենք Թուրքիայի վրա որևէ ճնշում չենք կարող օգտագործել, բնականաբար, ասեմ ավելին, Թուրքիայի նկատմամբ չեն կարող ճնշումներ գործադրել, նույնիսկ այնպիսի գերտերություններ, ինչպիսիք են Միացյալ Նահանգներն ու Ռուսաստանը։ Որտեղ Թուրքիան հզոր պետություն է, տարածաշրջանային գերտերություն է, այո, լուրջ հարաբերություններ, նաև հակասություններ ունի թե Միացյալ Նահանգների եւ թե Ռուսաստանի Դաշնության հետ, իսկ շատ ճիշտ կարողանում է դիրքավորել եւ շատ ճիշտ կարողանում է տարածաշրջանում խաղալ եւ իր շահերը սպասարկել։ Այսինքն Թուրքիան 10 տարի առաջվա Թուրքիան չի եւ Թուրքիայի նախագահը այսօր աշխարհի ամենահզոր մարդկանցից մեկն է, դա մեզ դուր գա թե չգա, դա փաստ է։ Լավ, շնորհակալ եմ, պարոն Սարգսյան։ Մեր հյուրներ միջազգայնագետ Սուրեն Սարգսյանը։